Շատ փոքր ուղղակի մեկնաբանություն տվեցի, որովհետև մենք խնդիրը շատ հստակ ենք դրել, պատրաստ ենք իրենց արտադրանքը պաշտպանության նախարարության կարիքների համար գնել, եւ միջ հետ էլ կառավարությունը, կոնկրետ նաեւ մեր նախարարությունը իրենց մեծ աջակցություն է ցույց տվել առանձին ընկերությունները, որպեսզի կարողանան իրենց արտադրությունները կայացնել կամ իրենց արտադրանքը տան։ Հստակեցնենք, հա, արդեն պատրաստ է արտադրանքը, այո, դեռևս փորձարկման կան, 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 այսպես է խնդիրը, տեսեք, իրենք ասում են կան, դրանից հետո անցնում են փորձարկում եւ դրանից հետո անցնում են պետական փորձարկում, պետական, տեսեք, տեսեք, պետական փորձարկում անցնելուց հետո, երբ որ արդեն պետական փորձարկումն անցնում է ու պաշտպանության նախարարությունն ասում որ սա ես պատրաստ եմ գնել, դրանից հետո արդեն պայմանագիր է կնքվում, որն էլ նշանակում է, որ իրենք կարող են արտադրեն արդեն ավելի մեծ քանակի, հիմա կա, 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 որ պետական փորձարկումները անցել, կան որոնք փորձարկումներ անցել են, հիմա ցանկանում են պետական փորձարկումներ անցնել։ Ուղղակի պայմանագիրը դեռևս վերջնական կնքված չի, որովհետև այդ պետական փորձարկման ժամանակ շատ ինչ որ որոշակի, այսպես ասեմ, չնախատեսված խոչընդոտներ են եղել, որոնք իրենք վերացնում են։ Բարո Խաչատրյան, կա նախնական պատկերացում առաջին հայկական ԱԹՍ-ն մեր բանակ երբ կմնա։ Չասեմ ժամկետները, եկեք բան չեմ։ Հենց դրա համար չասեմ, որովհետև միչև տարեվերջը գիտեք։ Չէ, դե հիմա չէ, գախնիկը չէ։ Ավելի հավատացեք, գախնիկի խնդիր չէ։ Ուղղակի իմ անձնական մտածումը ամեն հարցում լինի պատրաստ լինի նոր կասեմ։ Բարո Խաչատրյան, մենք ունենք ԱԹՍ-ն խոցող, այսինքն ընդեմ ԱԹՍ-ի միջոցներ կամ դրանց արտադրությունը իրականացվելու հետ։ Իրականում ընդհանրապես այսօրվա տեխնոլոգիաների մեջ ավելի շատ կարևոր է հակադրոնային համակարգերը, որովհետև դրանք միայն սովորական խոցող չեն, դրանք նաև հակակապի կապի թեմ աշխատող ռեպեսպես համակարգեր են, որոնք ուղղակի չեն թողնում, որ ԱԹՍ-ները ազատ տվյալ տարածքում թռչեն, այդ ուղղությամբ էլ աշխատանքներ արված են, այդում նաև ձեռք են բերվել համապատասխան սարքավորումներ, ես ավելին չեմ կարող ասել, կարծում եմ ինչ որ մի օր երևի պաշտպանության նախարարությունը իրեն թույլ կտա այդ բացահայտումները կատարել։ Խաչատրյան, տեսեք, մենք լսում ենք նաև այն, որ լուրջ ԱԹՍ ունենալու համար, որը ասենք Բայրակթարի մակարդակի մոտավորապես, դա խաղալիք որպեսի չլինի, պետք է ներկրումներ արվեն, Կանադա, Իսրայելական դետաններ կա, որ պետք է վերվեն։ Ըստ էության հայկական արտադրանքի ինչքանով է մրցունակ լինելու եւ արդյոք մենք կարողանալու ենք այդ մասշտաբի բան ունենալ։ Դա մենք դա ենք ուզում։ Ենք ունենք այդ պոտենցիալ հնարավորությունները, դրանք էլի մանրամասներից չմեզ չմտնենք, էլի դրա հետ կապված, որտեղ դուք եք ինչ որ բաներ ասեցիք, որ հեչ տեղիներ չի, որ ես դրա մասին խոսեմ։ Հասկանալի է։ Խնդրում եմ հաշվի առնելով նաև, որ ձեր պաշտոնը քաղաքական է, կասեք, մենք զանազան նախագծերի ենք փաստորեն հետևում, որ կառավարությունը օրինագծեր է ստեղծում, բայց չգիտես ինչու շարունակում է թշնամին երկրի ներսում մնալու, ինչ որ լուծումներ չեն փնտրվում այս ընթացքում թշնամուն երկրից դուրս հանելու, եւ
հետագայում նոր, ասենք, ինչ-որ աշխատանքներ տանելու համար, առավել եւս մենք Թուրքիի հետ արդեն բանակցային գործընթաց ենք սկսել։ Այս ընթացքում արդյոք չէր կարելի նախապայմանների լեզվով խոսել հենց այդ շահը հաշվի առնելով, որ սուվերեն տարածքից Հայաստանի պետք է դուրս մղվեր թշնամին, հա։ Ինչու այդպիսի օրինագիծ չի բերվում կառավարություն իշխող ուժի կողմից։ Եթե ինքը հարցը շատ հետաքրքիր, շատ բազմաբովանդակ, ես քանի որ բանակցային կամ երկխոսության այդ խոսակցությունների մեջ մանրամասները տեղակ չեմ, բայց հավատացեք ձեր դրված հարցադրումը օրակարգում կա, այսինքն մեր սահմանների անձեռ մխելություն եւ սահմանների վերականգնումը Հայաստանի Հանրապետության դա օրակարգում կա եւ համոզված եմ, որ այդ պաշտոնական հանդիպումների ժամանակ, կամ բանակցային գործընթացների ժամանակ այդ հարցը բարձրացվում է, ուղղակի ինքս ներկա չեմ, ինքս տեղակ որպես նախապայմանի դերվում ինչ-որ բան սկսելու համար, կարող է Ալիևի հետ հանդիպումների եւ թե Էրդողանի, ես չգիտեմ ինչ նախապայմաններա դրվում, ես տեղակ չեմ դրա մասին, բայց գոնե մինչեւ հիմա կոչեր են հնչել հայելային տարբերակով յետ քաշվելու, այսինքն նրանք մտել են մեր տարածքերի քչ, հայելայինի առաջարկյալ, չէ, ես դրա համար ես առաջ ասում եմ, որ ինքս տեղակ չեմ, բայց համոզված եմ, որ ձեր այդ մտահոգությունները հաստատ բարձրացում են, որոնց էլ նույն մտածողության մեջ ենք, չեմ կարծում, որ մենք ինչ-որ իրավիճակ, այսինքն մենք չենք համակերպվել նրանց ներկայությանը մեր կյանքում, չէ, չենք էլ կարող, դուք համակերպվել եք, չէ, ոչ մեկս էլ չենք համակերպվել, դուք այդ պահանջները դնում եք Նիկոլ Փաշինյանի առաջ, զուտ մարդկայինորեն ուզում ենք ձեզ նաև հասկանալ, ձեր հարաբերությունները ձեր ղեկավարի հետ, ձեր առաջնորդի հետ, այդ պահանջները մեր գործ չեն սկսում հենց այդ զրույցներից, հիմա թույլ կտաք ես պատասխանեմ ու գնամ, ես կարծում եմ, որ այդ պահանջ, ոչ թե կարծում եմ, համոզված եմ այդ պահանջները մեր մեջ դրված ա, մեր ամենօրյա գործով այդ դրված ա, եւ դուք կարծում եք օրինակ Անդրանիկ Քոչյանը այդպիսի պահանջներ կայացնում է Նիկոլ Փաշինյանին, օրինակ պաշտպանության անվտանգության հանձնաժողովի նախագահ, ձեր կարծիքով նրա օրակարգում կա թշնամուն ես դուք Անդրանիկ իրան հարցեք, ես գնամ, ինքը վախենում է մեզնից, չի պատասխանում, չէ, լավ, ոնց է վախենում, մի բան արեք, լավնի թիմի նախկին անդամ, գիտեք որ վերջերս առաջին նախագահը դիտողություն էր արել այս իշխանցին, որ պետական շահը չեն սпасարկում, դիտողությանը համաձայն եք թե չէ, պետական շահ չենք սпасարկում, չէ, չէ, ու պետական շահ ենք սпасարկում միանշանակ, մենք մեր սպարտականությունն ենք կատարում, որը կոչված է հենց պետությանը նպատակները աշխատանքներ կատարել կամ ծառայել, մնացածը արդեն Տեր Պետրոսյանը իր հայտարարությունն է արել, սխալվում է, այսինքն ինքը մի պատասխանել, ես ձեզ ասել եմ, որ ես իսում եք, որ Փաշինյանը ապիկար է, ես նորից եմ ասում, թող իրան հարցեք, ես իր ասածներով չեմ մեկնաբանում, չեմ մեկնաբանում, պատուհաս է համարել ազգային անվտանգության համար սպառնալու, ուրեմն ես իրեն չեմ մեկնաբանում, ավելի քան թշնամինի դեպ Տեր Պետրոսյանին չեմ մեկնաբանում, ուրեմն չեմ մեկնաբանում, բայց չեմ կիսում, չեմ կիսում այդ գնահատականներ, շնորհակալություն։